անգամ ես ձեզ կցուցադրեմ, թե ինչպես դիտել ռուսական հեռուստաալիքներ։ Նախ առաջին հերթին ձեզ պետք է ունենալ ինտերնետ և երկրորդը Google TV կամ Android TV-ով աշխատող հեռուստացույց։ Նախ պետք է ներբեռնել որևիցե բրաուզեր, կապ չունի ինչ, ես օրինակ ներբեռնել եմ TV Pro-ն, դուք կարող եք նաև այլ բրաուզերներ ներբեռնել։ Ներբեռնելուց հետո մտնում ենք, այնուհետև որոնման հատվածում գրում ենք DRM Play։ Մտնում ենք, օրինակի համար երկրորդը, ահա այս ծրագիրն է։ Ներբեռնում ենք այս երկուսից որևէ մեկը, ներբեռնելուց հետո տեղադրում ենք այն, մտնում եք, այսպիսի դաշտ կբացվի և կներբեռնեք, որից հետո միանգամից երբ մտնեք ծրագիրը, այն միանգամից կբերի ալիքները, իսկ եթե չբերի, ուղղակի սեղմած պահում ենք, այստեղ Vibrit playlist list մեկն եք սեղմում և բերում է միանգամից։ Ահա այն բոլոր հեռուստաալիքները, որոնք հնարավոր է դիտել։ Ինձ թվում է այստեղ կան բավական հեռուստաալիքներ, որոնք կլցնեն ձեր օրը հետաքրքրությամբ, օրինակ Պյատնիցան և այսպիսի շատ հեռուստաալիքներ։ Այսօրվա համար այսքանը, բաժանորդագրվեք ալիքին, դրեք լայքեր, որպեսզի ավելի շատ լինեն նման տեսանյութերը։ Ցտեսություն։